Կոմպոզիտոր եւ դաշնակահար Գարի Քյոսայանը առաջիններից էր, ով Երևանում ջազային ակումբ ստեղծեց։ Այնտեղ ամեն երեկո գործընկերների հետ ջազային ստեղծագործություններ էր կատարում եւ փորձում էր ստեղծագործել։ 90-ականներին երաժիշտը հեռացավ Հայաստանից եւ բնակություն հաստատեց ԱՄՆ-ում։ Այստեղ երաժշտություն էր գրում, կատարում գործիքավորումներ, ձայնագրում ալբոմներ, հանդես գալիս համերգներով։ Առաջին Երևանյան միջազգային ջազ փառատոնը 1998 թվականին առիթ հանդիսացավ երկար ընդմիջումից հետո հայրենիք վերադառնալու համար։ Գարի Քյոսեյանի առաջին «Քեզ համար» ալբոմը 1998 թվականին թողարկվելով ԱՄՆ-ում դարձել է տարվա լավագույն ջազային ալբոմ, իսկ ինքը կոմպոզիտորը ճանաչվել ԱՄՆ-ի լավագույն ջազ երաժիշտը։ 2000 թվականին Գարի Քյոսեյանը Ֆրանց Վերֆելի «Մուսալերան 40 օրը» վեպի բեմականացման համար երաժշտական հատվածներ է գրում։ Այս ստեղծագործություններով ձայնասկավառակի թողարկումը կարևոր աշխատանք է երաժիշտի համար, եւ ահա երկար տարիներ անց հնարավորություն ունի «Մուսալերան 40 օրը» ձայնասկավառակը ներկայացնել հայուն կնդիրներին։ Բոլոր մարդկության համար պետք է առաջարկական խնդիրն ու ցեղասպանության հարցը, ինչպես ես նշեցի, եւ երաժանք ունեի վաղուց գրել սիմֆոնիկ կամ ջազ սիմֆոնիկ պատկեր կամ պոեմ «Մուսալերան 40 օրը» վեպի հիման վրա, բայց առիթ հանդիսացա մի քանի տարի առաջ Արմեն Էլբակյանի առաջարկ եղավ երաժշտություն ներկայացման համար։ «Մուսալերան 40 օրը» թեմայով գրված երաժշտական շարքը բաղկացած է 4 պայմանական մասից, որոնցից ամեն մեկը խորհրդանշում է վեպի հերոսների կյանքի այս կամ այն ժամանակահատվածը։ Սկսվելով խաղաղ կյանքը պատկերող վալսի հնչյուններով, անցում կատարելով դեպի կոտորածը, սպանդն ու պայքարը, երաժշտությունը ավարտվում է ապագայի նկատմամբ հույս և հավատ ազդարարող շեփորի երգով։ Ներկայացման թեման շատ ես հոգեհարազատ էր, և մեր աշխատանք Արմեն Էլբակյանի հետ շատ հաջող էր ստացվեց, և ավելի շատ մեծ հաճույք էր այդ աշխատանքը, քան թե դժվարությունը։ Ինձ օգնեց իմ շատ լավ բարեկամս Ռուբեն Ծոլակովիչ Գրիգորյանը, որը որ աճուկով համաձայնվեց համագործակցել դիսկի թողարկման, այսինքն ինքը եղա պրոդյուսեր է դիսկի։ Ինչպես նշում է Լոս Անջելես Թայմս ամերիկյան թերթը, Գարի Քյոսայանի երաժշտությունը թարմ շունչ է ջազի ոլորտում։ Նա օգտագործում է նոր հարմոնիկ լուծումներ և երաժշտական դարձվածքաբանության նորամուծական մեթոդներ։ Շնորհանդեսին հրավիրված են Գարի Քյոսայանի երաժշտության սիրահարներն ու հարազատ մարդիկ։ Այժմ Գարի Քյոսայանը աշխատում է դաշնամուրային կոնցերտի վրա և նպատակ ունի թողարկել նոր ձայնասկավառակներ, համերգներ տալ Հայաստանում։ Մարինե Քոչարյան, Մեսրոպ Ավետիսյան, ձայնագիր։